Հայաստանի ազգային ավտոմոտոֆեդերացիան Multigroup կոնցերնի հետ համատեղ ներկայացնում են Ողջույն։ Մենք շատ ուրախ ենք, որ կրկին միացել եք մեզ։ Ավտոդրայվի աշխատակազմը ջանք ու եռան չի խնայում, որպեսզի մեր հեռուստադիտողը մշտապես տեղեկացված լինի հայ ավտոաշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին, և կասկածից վեր է, որ մեր ջանքերը ապարդյուն չեն։ Դրա մասին են վկայում Ավտոդրայվի հասցեին հնչող գովասանքի ու շնորհակալական խոսքերը։ Նախորդ շաբաթ ձեզ ներկայացրեցինք վերջերս Վարդաշենի տարածքում անցկացված Jeep Trial մրցության A և B դասերի մրցելույթները։ Այսօր անդրադառնում ենք վերջին C դասի մրցելույթներին, բայց մինչ այդ շնորհակալություն հայտնենք 4x4 off-road ակումբին, նաև Seal ընկերությանը, որը իր աջակցությունն է բերել այս մրցությանը։ Ի դեպ, Seal ընկերության կողմից շշալցված ջուրը կարելի է օգտագործել ցանկացած նպատակով, ինչպես ծարավահագեցնելու, այնպես էլ սուրճ պատրաստելու համար։ Այնպես որ Seal ջուրը ուղղակի անփոխարինելի է։ Դե ինչ, ամեն ինչ կարծես պատրաստ է մրցությանը և մեկնարկը տրված է։ Մեկնարկում է C01 համարը, իսկ այս համարով հանդես է գալիս հայաստանյան և միջազգային բազմաթիվ օֆրոդ մրցությունների մասնակից և հաղթող Անդրեյ Վերմիշյանը։ Նա իր Mitsubishi Pajero-ով միշտ հավակնել է մրցանակային տեղերի։ Արցունքը հաղթահարելու համար այս անձնակազմը ստիպված է դիմել ճոպանակի օգնությանը։ Արցունքը հաղթահարված է։ Հաջորդ ցեխափոսը կանգնեցնում է Անդրեյի ամենագնացը՝ կրկին ճոպանակ։ Անդրեյը հաղթահարում է խոչընդոտը և շարունակում մրցելույթը։ Եվս մեկ վարձում, Անդրեյը փորձում է հաղթահարել ճոպանակի օգնությամբ։ Հերթական խոչընդոտը նույնպես ստիպում է Pajero-ի անձնակազմին դիմել ճոպանակի օգնությանը։
Անդրեյը բարձունքը փորձում է հաղթահարել թափավազքով, իսկ ամենագնացի շարքից դուրս գալը ամենևին չի մտնում նրա ծրագրերի մեջ։ Անդրեյը թանկարժեք վարկյաններ է կորցնում։ Ինչպես նախորդ դասերում, այս դեպքում ևս Դավիթ Մարտիրոսյանը կատարում է շտապօգնության դերը։ Մեկնարկում է C02 համարը։ Կարծում եմ այս ամենագնացը քաչ ծանոթ է մեր հեռուստադիտողին։ Այո, Արմեն Ղազարյան։ Նա իր Jeep Wrangler-ով այս անգամ որոշել է հանդես գալ ավելի բարձր դասում։ Ավանդաբար նա մասնակցում է B դասի մրցելույթներին։ Այսպիսի համարձակությունը խոսում է միայն մի բանի մասին. Նա բավական լուրջ պատրաստություն է անցել այս մրցությանը մասնակցելուց առաջ։ Ընդհանրապես, այսպիսի մրցություններում հաջողություն գրանցելու համար կարևոր է չդոփել տեղում։ Պետք է մշտապես տեխնիկական բարելավումներ կատարել, այլապես մրցակիցները կգերազանցեն բոլոր ցուցանիշներով։ Թափավազքը օգնում է Արմենին ու նա հաղթահարում է բարձունքը։ Առջևում նոր արգելքներ են։ Jeep Wrangler-ը հիմնովին թաղվել է ցեխափոսի մեջ։ Անհրաժեշտ է ճոպանակի օգնությունը։ Հակառակի պես էլ ճոպանն է խճճվել և թանկարժեք վարկյանները խլում։ Վերջապես ամենագնացը շարժվում է մեռյալ կետից։ Այն դանդաղ դուրս է գալիս ցեխի ծուղակից։ Վերջապես անձնակազմը կարող է շարունակել ճանապարհը։ Հաջորդ ցեխափոսից Արմենը կրկին դուրս է գալիս ճոպանակի օգնությամբ։ Արմենի ու նրա ղեկապետի համար ջանքերը արդյունք են տալիս։ Հերթական խոչընդոտը հաղթահարված է։ Առաջ դեպի հաջորդ խոչընդոտը։ Բարձունքը Արմենին ևս դժվարությամբ է տրվում։ Ցեխափոսը կարծես կանգնեցնում է Արմենին, բայց նրա շտուրմանը անմիջապես դիմում է ճոպանակի օգնությանը և շտապելուց նույնիսկ քիչ է մնում վնասված կստանա։
Այստեղ շատ կարևոր է չշտապել, այլ գործել արագ ու կազմակերպված։ Ի վերջո անձնակազմի ջանքերը արդյունք են տալիս։ Վերջին արգելքները և Արմենն ավարտում է մրցելույթը։ Եվս մեկ Jeep Wrangler, այս ամենագնացը կրում է C03 համարը, իսկ ղեկին է Արտակ Գրիգորյանը։ Արտակի համար ցեխափոսը կարծես լուրջ փորձություն է։ Արտակը ճոպանակի օգնությամբ մեծ դժվարությամբ շարժվում է առաջ։ Այս անձնակազմը հսկայական ջանքեր է գործ դնում խոչընդոտը հաղթարելու համար, բայց ապարդյում։ Արտակի և նրա ղեկապետի համար բարձունքը ևս դժվարանցանելի արգելք է, իսկ հանդիսատեսներից մեկը կարծես փորձում է իր ձկան կարթով ցեխից դուրս քաշել վրանգլերին։ Ամենագնացը աշխատում է գեր ծանրաբեռնված, բայց ի վերջո նա հաղթահարում է բարձունքը կողմնակի օգնությամբ։ C04, Արմեն Ջանվելյան և Նինո Տավրոս։ Արմենի Nissan Patrol-ը բավական խոստումնալից տեսք ունի, բացի այդ նա լուրջ պատրաստվածություն է անցել այս մրցությունից առաջ, այնպես որ նա հավակնում է մրցանակային տեղի, ավելին, նա ֆավորիտների թվում է։ Արմենը ոչ մեծ դժվարությամբ հաղթահարում է ցեխափոսը, բայց նա դիպչում է նշաձողին, ինչը տուգանային 2 րոպե ավելացնում է նրա վերջնական արդյունքին։ Բարձունքը նույնպես հաղթահարված է։ Այստեղ պետք է ավելի մեծ զգուշություն ցուցաբերել։ Նշաձողերը իրար բավական մոտ են տեղադրված։ Մենը հերթական արգելքը հաղթարում է առանց մեծ դժվարության։
ևս մեկը։ Արմեն Ջանվելյանը լուրջ պատրաստություն է անցել։ Հենց այդ պատճառով էլ այժմ նա կանգ չի առնում ոչ մի խոչընդոտի առաջ։ Իդեմս Արմենի, Դավիթ Մարտիրոսյանը այժմ լուրջ մրցակից է ձեռք բերել։ Այնպես որ հաջորդ մրցություններում կտեսնենք այս երկու անձնակազմերի դիմակայությունը։ Արմենը ցեխափոստն ու բարձունքը հաղթարում է մեկ շնչով։ Պետք է արժանին հատուցել այս անձնակազմին։ Նրանք առանց լուրջ խնդիրների ավարտում են մրցելույթը։ C05 համարով հանդես է գալիս կրկին մեզ քաջ ծանոթ Արգիշտի Սահինյանը։ Նրա ուազը ևս իր բացառիկ անունն ունի՝ Ջումանջի։ Բացի այդ, նույնպես բազմաթիվ տեխնիկական համալրումներ ու բարելավումներ է անցել։ Արգիշտին մրցությունը սկսում է զգուշությամբ։ Այս ցեխափոսը գրեթե բոլոր արշավորտները հաղթահարել են ճոպանակի օգնությամբ, ինչից չի հաջողվում խուսափել նաև Արգիշտին։ Կրկին օգնություն ճոպանակի կողմից։ Ցեխափոսը հաղթահարված է և անձնակազմը շարունակում է ճանապարհը։ Այդ քեզ լարվածություն։ Արգիշտի ամենագնացը քիչ է մնում հայտնվի կողաշրջված վիճակում, բայց նա կարողանում է ժամանակին կողմնորոշվել և ուղղել ամենագնացը։ Արցունքը հաղթարված է։ Վերջին արգելքները Արգիշտին տրվում են ոչ մեծ դժվարությամբ։
Այս չեղկվածքը լուրջ բարդություն առաջացնում է միայն դուրս գալու ժամանակ, երբ արշավորդները ստիպված են լինում մի քանի անգամ հետընթաց կատարել, որպեսզի դարպասներով անցնելիս նշաձողին չդիպչեն։ Արգիշտին հաջողությամբ է անցնում այս արգելքը։ Արգիշտի առաջին անհաջողությունը, նա ստիպված է ցեխից ազատվել ճոպանակի օգնությամբ։ Այժմ առաջ դեպի բարձունքի գագաթը։ Եվ վերջնագից, Արգիշտին ցույց է տալիս հրաշալի ժամանակ։ Մրցելույթը սկսում է C06 համարը, Ներսես Մանանյան, Nissan Patrol։ Ներսեսի ամենագնացը բավական խորն է թաղվել ցեխափոսի մեջ։ Ճոպանակի օգնությամբ նա փորձում է դուրս գալ ցուղակից, բայց նույնիսկ հետընթացը արդյունք չի տալիս։ Իսկ Դավիթ Մարտիրոսյանը շտապում է օգնության, թեև նրա օգնությունը այժմ ավելի հազվադեպ է պետք գալիս։ Արցունքի հաղթարում, այստեղ մեծ դժվարությամբ, բայց Ներսեսին հաջողվում է հաղթահարել արգելքը։ Ներսեսը այսպիսի մրցությունների փորձ չունի, նա կարծես դիտմամբ հետ ու առաջ է անում այնքան, մինչև ամենագնացը վերջնականապես թաղվում է ցեխի մեջ։ Այդ ժամանակ նույնիսկ ճոպանակն է դժվարությամբ դուրս քաշում ամենագնացը։ Ներսեսի ամենագնացը շատ դանդաղ է տեղից շարժվում, համառությունն իր արդյունքը տալիս է և բարձունքը հաղթահարված է։
Ներսեսը կրկին ծուղակում է, կրկին ճոպանակն է օգնում նրան դուրս գալ ցեխից, բայց այս անգամ Ներսեսն ավելի արագ է հաջողության հասնում։ Մեկնարկում է Տիգրան Թորոսյանը, C07 համարը բաժին է հասել Toyota ամենագնացին։ Ցեխափոսը հաղթարելու համար Տիգրանից մեծ ջանքեր չեն պահանջվում, սակայն նա նույնպես չի նկատում նշաձողը, որը հայտնվում է նրա ճանապարհին։ Բարձունքը հաղթարելու համար Տիգրանին անհրաժեշտ է թափավազք կատարել, բայց այստեղ Տիգրանին կօգնի միայն ճոպանակը։ Տիգրանի ամենագնացը դանդաղ, բայց հաստատուն քայլերով հաղթահարում է բարձունքը և այժմ կարելի է շարունակել մրցությունը։ Հաջորդ խոչընդոտը բավական բարդ է, սակայն Տիգրանը համառորեն առաջ է ընթանում և առաջին իսկ փորձից հաղթահարում բարձունքը։
Տիգրանն ավարտում է մրցելույթը։ Մեկնարկում է Էքստրիմ դասի վերջին մասնակիցը, C08, Գևորգ Սարդարյան, տեսնենք ինչ արդյունք կգրանցի Գևորգը։ Վարընթացի ժամանակ պետք չէ արագություն զարգացնել, առջևում ցեխափոս է և կարելի է թաղվել այնտեղ։ Բարձունքը հաղթարելիս Գևորգին մի փոքր չի բավականացնում, նա կանգ է առնում հենց գագաթին մոտ։ Այն ու ամենայնիվ ճոպանակի օգնության կարիք կա։ Ափսոս, միայն թե ոչ դա, ճոպանակը չի դիմանում և կտրվում է, Գևորգի չարչարանքը բարիս բուն իմաստով լցվում է ջուրը, չէ, այս դեպքում կարելի ասել ցեխը։ Գևորգի փորձերը արդյունք չեն տալիս, կրկին գագաթին մոտ ինչ-որ բան չի բավականացնում, կրկին հետ ընթաց։ Եվ այստեղ Դավիթը հասնում է օգնության, իհարկե պետք է առանձնացնել Դավիթի դրակոնի տեխնիկական հնարավորությունները։ Ցավոք Գևորգի համար մրցությունը ավարտված է։ Այսքանով ավարտվում են Jeep Trial 2018 մրցության Extreme դասի մրցելույթները։ Այժմ ներկայացնենք արդյունքները։ Ստանդարտ դաս։ Երրորդ տեղ՝ Մարտիկ Ջանվելյան, Nissan Patrol։ Երկրորդ տեղ՝ Վահե Բակունց, Mitsubishi Pajero Ayo։ Առաջին տեղ՝ Վոլոդիա Կարապետյան, Jeep Grand Cherokee։ Տուրիզմ դաս։ Երրորդ տեղ՝ Վարդան Թովմասյան, Toyota։ Երկրորդ տեղ՝ Կամո Մարտիրոսյան, Toyota, առաջին տեղ, Դավիթ Մովսիսյան, Lada Niva։ Extreme դաս, երրորդ տեղ, Արմեն Ղազարյան, Jeep Wrangler, երկրորդ տեղ, Արգիշտի Սահինյան, Jumanji, առաջին տեղ, Արմեն Ջանվելյան, Minotavros։ Ամբողջ օֆրոդի պատմության մեջ այս տարիքակից առաջին հաղթողն է։ Ծափահարություններ։ Արդյունքները բավական խոստումնալից են,
Ամեն դեպքում կարող ենք հուսալ, որ մրցության նորեկները կշարունակեն իրենց ելույթները հաջորդ մրցություններում և մենք հաղթողների և մրցանակակիրների շարքում կունենանք նոր անուններ։ Այսօր այսքանը ավարտվում են Jeep Trial 2018 առաջնության մրցելույթները։ Շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, 4x4 off-road ակումբին, ինչպես նաև AutoDrive հաղորդաշարին և բոլոր նրանց, ովքեր աջակցել են այս մրցության կայացմանը։ Միացեք մեզ նաև հաջորդ շաբաթ։ Համոզված եմ, մեզ հետ հետաքրքիր է լինելու։ Կհանդիպենք։ Դեր Աստված, ինչի ես այսքան անարդարդու։ Առաջին տեղ դրամական պարգև $1,000, ջարմեր, Արմեն Ջավեյան։ Բրավո, բրավո։ Մի տանից էկո։